Դերասան Թելման Խաչատրյանը հեռուստադի տողին ճանաչելի դարձավ հեռուստասերիալներում նկարահանվելով։ Ինչպես մեծամասնության դեպքում, Թելմանի դեպքում նույնպես շատերին հետաքրքիր է, թե ինչ է կատարվում դերասանի անձնական կյանքում։ Ամիսներ առաջ լուրեր տարածվեցին, որ նա և դերասանուհի Ագնես Շահնազարյանը միասին են։ Star News-ը հարցադրմամբ նյութ էր պատրաստել, արդյոք դա այդպես է, թե ոչ։ Դերասանուհին մեծ աղմուկ բարձրացրեց և առանց ճշտման կամ պատասխան տալու դատական գործ սկսեց Star News-ի դեմ, իսկ Թելմանն այդ շրջանում լուռ էր։ Այդ խոսակցությունները կային մինչև վերջերս, և դերասանի անձնական հարաբերությունները նրա հետևորդներին դեռ հետաքրքիր են, բայց երեկ Թելմանը տվեց այդ հարցի պատասխանը։ Ինստագրամյան իր էջում դերասանը հարց ու պատասխաններ կազմակերպել, որտեղ հարցրել էին. Ձեր սիրտը զբաղված է, դերասանը պատասխանել էր. Ոչ, ազատ է։